Տերը ջերմացնող ձմեռային ծննդաշարքի մասին խոսքս ավարտեմ ևս մեկ շնորհավորանքով՝ ուղղված սպորտի և երիտասարդության հարցերով փոխնախարար, հայոց արծիվներ հայրենասիրական շարժման առաջնորդ իմ լավ բարեկամ Խաչիկ Ասրյանին, ով միանգամայն օրինաչափորեն է գտնում, որ աստվածային նախախնամություն կա արծիվների ու մարզիկների ազգանպաստ գործունեության մեջ, և այդպես էլ ապրում է ուղղորդելով իր այն բոլոր գաղափարակիցներին, որոնց թիվն այսօր հասել է 30,000-ի։ Ահա թե ինչու Խաչիկ Ասրյանին, ով չի եղել առաջին մեծության մարզական աստղ, սպորտի յուրայինի իրավունքով են կապում հայոց մարզաշարին և ով այսօր իր համախոհների հետ հսկայածավալ աշխատանքներ է իրականացնում երիտասարդության հայրենասիրական ոգու բարձրացման համար և սիրում է նշել. Մեր երիտասարդ սերունդը պարտավոր է զգալ զինատեսակների համնու հոտը և միշտ պետք է հիշի, որ Հայաստանի աշխարհագրական դիրքի ու աշխարհակաղակական վիճակի աշխարհումով հաղթանակած երկրի հատկապես մարզական ջոկատների հերոսները ամեն պահի անհրաժեշտաբար պետք է կազմպատրաստ լինեն հայրենիքի պաշտպանությանն ու հայոց բանակի պրոֆեսիոնալ համալրմանը։ Դե երբ ու մի համաձայնի մեզանում ամենազանգվածային ռազմահայրենասիրական շարժման առաջնորդի հետ, ում հայրենասիրական ու ոգեշունչ ելույթների ժամանակ որպես կանոն հիպնոսանում է նրան լսող դալիճը և ում մեկ հրահանգով նույն գաղափարի շուրջ են հավաքվում տասնյակ հազարավորները։ Ծնունդը շնորհավոր գլխավոր արծիվ և գիտցիր, որ քեզ սիրում ու պաշտում են ոչ միայն քո 30,000-ով հաշվող կազմակերպության անդամները, այլև մարզաշխարը, նաև որին ես ծառայում դու այսօր։ Այժմ վերադառնանք այս օրերի համաշխարհի։